71-ամյա տղամարդը երկու հոդերի բարդագույն վիրահատության հաջորդ իսկ օրը բժշկի հսկողությամբ քայլում է, ընդհանուր առմամբ իրեն լավ է զգում։ Էնդոպրոթեզավորումից հետո պացիենտին նույն կամ հաջորդ օրը քայլեցնելու պրակտիկան Նաիրի բժշկական կենտրոնի կոքսակլինիկայում վաղուց է կիրառվում, բայց վիրահատությունը, որը կատարվել է նախօրեին, եզակի է ոչ միայն Հայաստանի, այլև տարածաշրջանի համար։ Ինչպես պարզաբանում է կոքսակլինիկայի ղեկավար Հրաչյա Հարությունյանը, երկու հոդի միաժամանակյա վիրահատություն կլինիկայում վաղուց են կատարում, բայց մինչ այժմ վիրահատել են երկու ոտքերի նույն հոդերը, երկու կոնքազդրային կամ երկու ծնկան հոդ։ Այժմ առաջին անգամ կատարել են մեկ ոտքի կոնքազդրային և ծնկան հոդի միաժամանակյա էնդոպրոթեզավորում։ Շատ վստահ եմ ասում, ունիկալ վիրահատություն է աշխարհի համար, ու տարածաշրջանում իհարկե այդ վիրահատությունից չի կատարվել, անցել է վիրահատությունը լավ, հաջող, ստանալու է շատ լավ ու շատ լայն կիրառում, ոնց որ եւ բիլատերալ վիրահատությունները, որը որ մենք սկսեցինք 2 տարի առաջ, մարդիկ շատ զգուշությամբ են վերաբերվում, բայց հիմա դիմում են կոքսոկլինիկա հենց երկու ոտք միաժամանակ վիրահատելու համար։ Բժիշկը նշում է, մեկ վերջույթի երկու հոդի միաժամանակյա մաշվածություն այդքան էլ հաճախ չի հանդիպում։ Սովորաբար դա լինում է ինչ-որ հիվանդության հետևանք։ Այս պացիենտի մոտ բնածին հոդախախտի պատճառով սկզբից եղել է աջ կոնքազդրային հոդի նեկրոզ, վերջույթը կարճացել է մոտ 2,5 սանտիմետրով, ինչն էլ առաջացրել է երկու ծնկահոդերի արթրոզ։ Տղամարդն ունեցել է անհամաչափ քայլվածք և սաստիկ ցավեր։ Դիմել է մեզ 3 հոդի արտրոզով, աջ կոնքազդրային և զույգ ծնկան հոդերի արտրոզով, որոշում է ընդունվել անել կոնքազդրային և ծնկահոդ մեկ վերջույթի վրա, աջ, որից հետո նոր անցնել մյուս ծնկան հոդին մոտարապես 3-ից 4 ամիս հետ։ Այս վիրահատությունը հնարավորություն է տվել բժիշկներին միաժամանակ վերականգնել աջ ոտքի ճիշտ կենսամեխանիկան ու կարգավորել ամբողջ վերջույթի առանցքը։ Իսկ պացիենտի համար կարևոր է նրանով, որ երկուսի փոխարեն կատարվել է մեկ վիրահատություն, մեկ հոսպիտալացմամբ, մեկ անզգայացմամբ և մեկ վերականգնողական փուլով, ինչը նվազեցնում է օրգանիզմի սթրեսը։ Այսպիսի միաժամանակյա վիրահատություններ անելու համար պահանջվում են հատուկ հմտություններ։ Շատ կարևոր է ժամանակը, օրթոպեդ վիրաբույժները պետք է արագ, համաձայնեցված ու ճշգրիտ գործեն, որպեսզի մեկ անգամ վիրահատարան մտնելով կարողանան երկու բարդ և ծավալուն վիրահատություն կատարել։ Այս վիրահատությամբ Նաիրի բժշկական կենտրոնի կոքսակլինիկայի թիմը հերթական անգամ նոր մոտեցում է ներդրել Հայաստանի և տարածաշրջանի օրթոպեդիայի ոլորտում։